Դերասանուհի Մարիամ Ալեքսանյանը հայկական շոու-բիզնեսի թերևս ամենաակտիվ ու էմոցիոնալ ներկայացուցիչներից մեկն է, ով Instagram-ի իրեջում ցույց է տալիս իր կենսակերպն ու ժամանցը, խոսում իր ապրումների ու զգացողությունների մասին։ Այս անգամ Մարիամ Instagram-ի իրեջի story հատվածում ընտանեկան հրապարակում է արել. «Հայրիկ, կարոտել եմ քեզ. Հիմա էլ հենց մեր տան մյուս կոալիցիան, մաման եւ եղբայրս, իմ դեմ կռիվ են տալիս. Այն նկարի միջի մռութով գնում բողոքում են»։ Հայրիկի հետ արխիվային լուսանկարներին գից գրել է Մարիամը։ Հավելենք, որ դերասանուհին ժամանակ առ ժամանակ ընտանեկան լուսանկարներ հրապարակում ու գրառումներ անում ընտանիքի կարևորության մասին։ «Սիրեք ձեր ընտանիքը, գնահատեք նրանց, փայփայեք, ամուր, գրկեք ու ամեն օր ասեք, որ սիրում եք նրանց»։ Մեզ երջանկություն պարգեւողը ընտանիքն է, նրա ներսում ապրող մարդկանց առողջությունը, իրենց աչքերի փայլն ու ժպիտը, ներողամիտ ու շնորհակալ եղեք», գրել էր դերասանուհին։